Քաղաքապետարանը նախկին 54 համարի գազելը փոխարինել է 38 համարի ավտոբուսով։ Էրեբունու Ջրաշեն թաղամասի բնակիչների ուղևորափոխադրումը բարելավելու նպատակով։ Սակայն բնակիչների ասելով, իրենց վիճակը ոչ միայն չի լավացել, այլ ընդհակառակը կտրուկ վատացել է։ Ավտոբուսը երթուղին սկսում է Ջրաշենից, ավարտում Ծարավախփյուր թաղամասով։ Մեկնակետը թաղամասի սկզբնամասում է, երթուղին սկսելիս կամ ավարտելիս չի մտնում ներքին փողոցներ, իսկ երթուղու տևողությունը նախատեսված 15 րոպեի փոխարեն ձգվում է ժամուկես ու ավելի։ Մարդիկ ամեն օր հարկադրված քայլում են 2-ից 3 կիլոմետր գլխավոր պողոտայից տրանսպորտ նստելու համար և նույնքան էլ վերադառնում։ Ջրաշենի տրանսպորտային սպասարկումն իրականացնում է Երևան տրանս ընկերությունը արդեն կես տարուց ավելի։ Պիտի ոտքով իջնես Շոլբուլախի կանգար, որ 18-ին նստես, այդպես բան որտեղա տեսա։ 54 էր, դա չաշխատեց, դուսալեցին։ Դրեցին 38։ Էլի փոքրիկ գազելներ էր, դա էլի մի 10 օր աչք փակեցին, դա հելավ։ Հիմա փոքր մեծ ավտոբուսներ են բերել, 40 րոպե հարկավոր է, որ գազելը գա։ Իսկ եթե որեցեմ մեկը ուզենա քաղաքում աշխատի, ժամը 6-ից հետո մնում է այնտեղ, կամ պիտի տաքսու 1000 դրամ տա, որ կարողանա գա։ Մարշուտներ են սպասել, չկա։ Ստիված մի հատ ծանոթ ավտո եկել, նստել են եկել, թե չէ ազապաղջիկը չոլերում, ես 1000 փորձանք կա, չգիտես ինչ կլինի։ Ավտոբուս դարձրի մարշուտնի էր, էլի նույն գրաֆիկն է, նույն անկանոն, 7-ից հետո միայն տաքսիներն են աշխատում, ստեղ ապրող մարդիկ ինչի տեր են։ 7-ից հետո ընդհանրապես մարշուտնի չկա, ավտոբուս չկա, ոչ մի բան, այս մի ավտոբուսն է, 7-ից հետո չկա։ Բայ աշխատողները ուղիղ 7-ին բոլորը մի տեղում լինեն, որ հավաքվեն բարձանան վերև։ Բնակիչները 38-ի ուղեգիծը մինչև երկրորդ փողոցի վերջը երկարացնելու գրավոր դիմում առաջարկ են հղել Երևանի քաղաքապետարան։ Տրանսպորտի վարչության պետի տեղակալ Հայկ Սարգսյանը պատասխանել է, հարցն ուսումնասիրվել է Երևան տրանսի կողմից։ Ուղեգծի մասնակի փոփոխության դեպքում այն կերկարի 1.5 կիլոմետր, և քանի որ 38 երթուղին ներկայում աշխատում է սահմանված 11-ի փոխարեն 8-ից 9 շարժակազմով, միջակայքերը ավելի կմեծանան, լրացուցիչ անհարմարություններ ստեղծելով ուղևորների համար։ Հայկ Սարգսյանը եզրահանգել է, հարցին կանդրադառնան միայն շարժակազմը համալրելու դեպքում։ Մի երևի երկու շաբաթ առաջ մի հատ կին Եզդի այնքը պրիտում, Կապչունի, Եզդի է թե հայ, տրանսպորտից իջելա, ուշքը անցելա, ընկելա այդտեղ, ու դրա հետ միասին պիտի 2 կիլոմետր քայլի, ո՞նց է քայլելու, կասեք։ Իմ ոտքերի վիճակը, ես այս ոտքերով չեմ կարող գնամ բժշկի տրանսպորտի խաթր, ես ամեն օր չեմ կարա 1000-1500 դրամ, տամ որ իջնեմ գնամ պալիկնիկա կամ ինչ-որ մի տեղ։ Ստացվում է, ընկերությունը կարող է մրցույթի հայտ ներկայացնել, նշելով շարժակազմի սահմանված թվականակ, իսկ երթուղի դուրս գալ նախատեսվածից 3-ով պակաս։ Միևնույն ժամանակ երաշխավորելով շարժակազմի բարվոք վիճակ ուշահագործում, միշտեր գրեթե ամեն օր դրանք խափանվում են։ Փչացել է, նոր սարքել եմ եկել եմ։ Ինչ տևողությամբ է նշված։ Բավական 15 րոպե է։ Հա։ Ստեղից։ Ստեղից սկսում ենք, Ծարավախպյուր ավարտում ենք։ Դե մեքենայ օրը 250 կիլոմետր քշվում է, հաստատ կարա փչան, էլ։ Բայց որ փչանում է, շուտ սարքում է։ Ելնում է դեպքեր, որ ժամերով էլ են սպասում։ Մի անգամից 2 հատ փչանում, արդեն ինտերվալը մեծանում է։ Երկուսի մեծանալու դեպքում մի ժամ ինտերվալ է ունենում։ Քանի հատ ավտո թողում են գից, այդքան ավտո ստաբիլ է, որ այդ օրը աշխատում է, 8 կլինի, 10 կլինի։ Բնակիչները միաբերան բողոքում են, որ Երևանում ապրելով չեն կարողանում օգտվել մայրաքաղաքային տրանսպորտից։ Համար 38 երթուղին միակն է, որը մտնում է իրենց թաղամաս։ Միշտեր հարևան թաղամասերը, ինչպես օրինակ Վարդաշենն է, սպասարկում են 5 տարբեր երթուղու ավտոբուսներ։ Շուկայից տուն են գալի, ինչքան կարելի է այս արևին։ Հոգնած գնում ես, հոգնած գալիս ես, ո՞մ է պետք քո աշխատանքը, կոպեկ արժի, չարժի։ Մեր զանգերին Երևանի քաղաքապետարանը չպատասխանեց։ Բնակիչների պահանջն է, որ քաղաքապետարանը կամ բաց է լրացնի երկրորդ տրանսպորտային միջոցով, կամ էլ երթուղու սպասարկումը հանձնարար Երևան տրանսը ապահովի անհրաժեշտ 11 ավտոբուսը։ Մետաքսե Պետրոսյան, Տարոն Հանդիլյան, Երկիրն այսօր։